Բարի երեկո եւ բարի գալուստ ադրենալինով լի երաժշտական աշխարհ։ Այսօր մեզ մոտ օրը տոնական է, հատկապես մեզ տղամարդկանց համար, քանի որ առջևում մեր շատ սիրելի կանանց, աղջիկների եւ մայրերի միասյակն է։ Այս գեղեցիկ տոնի կապակցությամբ եկեք սափահարենք բոլոր մեր սիրելի աղջիկներին։ Շնորհավորում ենք բոլոր մայրերին, քույրերին, աղջիկներին, սիրելիներս, այսօր բոլոր երկերը մենք նվիրելու ենք ձեզ։ Մինչ այդ հաճելի պահը իհարկե պետք է ամփոփենք քվեարկության արդյունքները։ Նախ դիմավորենք բարձր ծափարություններով ժյուրիի անդամներին, գնացինք։ X-Factor հեռուստանախագիծն է Շանթի եթերում։ Այսօր ևս երկու մասնակից հրաժեշտ կտա նախագծին։ Հիշեցնեմ, նրանք դեռ 10-ն են։ Տեսնենք, թե հեռուստադիտողի որոշմամբ որ երկու մասնակիցները այսօր կլքեն նախագիծը և որ 8-ը կշարունակեն իրենց հետագա պայքարը մեր նախագծում։ Եվ այսպես ես այս պահին կտամ այն մասնակցի անունը, ով նախագծում է։ Նախագծում է Ինա Սայաձյանը։ Հաջորդ մասնակիցը, ով նախագծում է, Եվ այսպես նախագծում է Էդգար Ղանդիլյանը շարունակում պայքարը։
Եվ այսպես նախագծում է Emanuele եւ Մարիամը Նախագծում է նաև Դավիթ Չախալյանը Հաջորդ մասնակիցը, ով նախագծում է և կշարունակի պայքարել, Աբրահամ Խուբլարյանն է։ Եվ այսպես հետագա պայքարը նախագծում կշարունակի Հասմիկ Կարապետյանը Ավելի բարձր ծափարենք Էրիկին, շնորհավորենք նրան։ Եվ այսպես երեք թիմ, չորս մասնակից։ Նրանցից երկուսը նախագծում են։ Եվ այդ երկուսից մեկն է Յուրա Ադամյանը
ավելի բարձր ծափահարենք Անդրեին, շնորհավորենք։ Երեք մասնակից երկու խմբի ղեկավար։ Նրանք այս պահին ավելի քան լարված են ու անհանգիստ են։ Բայց երեք մասնակիցներից միայն մեկը այս պահին կմիանա իր ընկերներին և կշարունակի հետագա պայքարը այս նախագծում։ Մասնակիցը, ում անունը ես այս պահին կտամ, նա նախագծում է։ Եվ այդ մասնակցի անունն է… Ավելի բարձր էլ եկեք ծափահարենք Սյոմին։ Սյոմ ջան, շնորհավորում ենք քեզ, ճանապարհենք, հա, ծափահարենք։ Հարություն, ալտերնատիվ խումբ, ցավոք դուք այսօր լքում եք նախագիծը։ Խմբի ղեկավարներին եկեք ծափահարենք և խնդրենք, որ զբաղեցնեն իրենց տեղերը։ Եվս մեկ անգամ բարձր ծափահարենք Հարություն Հակոբյան, ալտերնատիվ խումբ, նրանք լքում են նախագիծը, բայց այսօր նրանք պատրաստվել են և իհարկե իրենց գեղեցիկ կատարումները կհասնեն իրենց նպատակներին։ Եվ առաջինը կերքի ալտերնատիվ խումբը, եկեք ծափահարենք և վայելենք նրանց գեղեցիկ կատարումը, ալտերնատիվ խումբ։ Bottom of your spine, but I love them endlessly. Never let this little thing slip out of my mouth. But if I do, it's you. Oh, it's you they add up to. I'm in love with you. And all these little things
you can go to bed without a cup of tea. Maybe that's the reason that you talk in your sleep. I know these conversations are the secrets that I keep, though it makes no sense to me. I know you never loved the sound of your voice on tape. You never want to know how much you weigh. You still have to squeeze into your jeans, but you're perfect to me. I won't let this little thing stay out of my mouth. But if it's true, it's you. Yeah, it's you. Day out of two, I'm in love with you. And all these little things, you never loved yourself half as much as I love you. Never treat yourself right, darling, but I want you to. If I let you know I'm here for you, and maybe you love yourself like I love you. Oh, I've just let this little thing slip out of my mouth. 'Cause it's you, oh it's you, it's you. Day out of two, I'm in love with you. And all these little things, I won't let these little things stay out of my mouth. 'Cause it's true. Սարգիս ջան, դու հիմա ունես հնարավորություն վերջին խոսքեր ասելու քո ղեկավարին։ Շատ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել Գարիկ Պապոյանին, ով մեր հետ աշխատեց այս 2-3 գալա համերգների ընթացքում։ Ձեզ մերսի։ Մենք շատ նոր բաներ այստեղ իրականում սովորեցինք, եւ չնայած որ ավարտվեց մեր ճանապարհ X Factor-ում, դեռ ոնց որ ասում են, ամեն ինչի ավարտը մի նոր բանի սկիզբ է։ Մենք երբեք կանգ չենք առնի։ Ավելի բարձր ծափահարենք ալտերնատիվ խմբին, մաղթենք նրանց հաջողություն և հուսանք, որ շատ շուտով մենք կլսենք նրանց մասին։ Եկեք ճանապարհենք ալտերնատիվ խմբին, և հաջորդը մենք լսելու ենք վերջին կատարումը Հարություն Հակոբյանի։ The face I can't forget, a trace of pleasure or regret. Maybe the treasure or the price I have to pay. She may be the song summer sings, maybe the chill that autumn brings. Maybe there are 100 different things within a measure of a day. She may be the beauty of the beat, maybe the famine or the fit. We turn each day into a heaven or a hell. She may be the mirror of
my dream, a smile reflected in a dream. She meant to be what she may see inside her shell. Always seems so happy in a crowd, whose eyes can be so private and so proud. No one's allowed to see them when they cry. She may be the love that cannot hope to last, may come to me from shadow of the past, that I remember till the day I die. Survive the why and wherefore I'm alive, the one I kept all through the round and dread years. Me, I'll take her laughter and her tears and make them all my souvenirs. And that goal I've got to be, the meaning of my life is she. Եկեք ավելի բարձր ծափահարենք այս պահին Հարություն Հակոբյան։ Հարություն ջան, վստահ ենք, որ շատ խոսքեր ունենաս ասելու, շատ գեղեցիկ կատարում էր։ Գիտեք, ես ղեկավարի մասին կասեմ վերջում։ Հիմա լիքը բանն եմ, որ ուզում եմ ասեմ, որը չեմ ասել ոչ մի անգամ բեմի վրա։ Շնորհակալություն հայտնում եմ հանդիսատեսին և հեռուստատեսի տողին, ով ինձ պատերժկա էր անում այս ամբողջ ժամանակ, առաջի գալահամերգի ենքան քվեարկեց, որ անցա, երկրորդ գալահամերգին է քվեարկեցիք, ես շատ ուրախ եմ, շնորհակալ եմ ձեզ դրա համար, մի քիչ ռուսերեն խոսամ, կներեք. Спасибо за поддержку из России, все друзья, все близкие поддерживали меня, естественно, благодарю своих родителей, которые каждую минуту мне звонят, переживают за меня и ждут от меня ответа какого-либо. Шнуракалочен Болоринов, кто за кадром? Операторы, звукорежиссеры, работники. Իհարկե շնորհակալություն մեր պետագոգներին Ռուզանեն, Գիսանեն, ովքեր մեզ տանջվում էին անընդհատ. Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, գիտեք ելում եմ ուզում ասեմ, Գրիշային և Հայկին, որ իրանք երկուսով այս հաղորդումը վարում են, իրանց մոտ շատ լավ աստացվում, բոլորին պատերժկա են անում, երբ պետքա։ Շնորհակալություն ղեկավարներին, որովհետև դուք ամեն անգամ ձեր կրիտիկա ու կոմենտարիաներով, զմիչանիմի, ինչ որ ասում եք, իմ գլխի մեջ դա в голове откладывается, и я все делаю так, чтобы больше этого не было, плохих замечаний. Եվ իհարկե անունով վերջում ուզում եմ ասեմ շնորհակալություն իմ ղեկավարին, որը հավատաց ինձ, վերցրեց քարյակ, հետո հավատաց, վերցրեց երյակ, հետո հավատաց տվեց այնպես երգեր, որ ես ամբողջ կյանքն եմ ուզում երգել, օրինակ դա Երևան սիրուն աղջիկը, այնքան եմ ուզում երգել, և շատ ուրախ եմ, որ երգեցի ու ասացի այդ երգը մեզ բեմի վրա։ Я очень рад, что я на большой сцене оказался и спел для вас. Спасибо. Ավելի բուրըն և բարձր ծափահարենք Հարությունին Հակոբյան, գեղեցիկ և ամենակարևորը ազնիվ խոսքերի համար, իրոք անկեղծ էր ամեն ինչ, Հարուկ ջան,
Շնորհակալություն քեզ, որ մասնակցեցիր, շնորհավորում ենք բոլոր քո գեղեցիկ կատարումների ու ելույթների համար, ավելի բարձր ենք ծափահարում և ճանապարհում մեր հարութին։